Ողջույն, ձեռք եմ բերել այսպիսի անձեռոցիկ ապակիները մաքրելու համար Faberlic ֆիրմայից։ Ուզում եմ իրա որակին ուղղակի ձեզ ծանոթացնեմ։ Երկու տարբերակ եմ վերցրել եւ այս մյուսը, որ շատ որակով են ու երկար ժամանակ այն կարող եք օգտագործել։ Արտիկուլները նշեմ, ուրեմն այս տարբերակի, որը որ օգտագործել եմ Faberlic Home շարքին պատկանող այս միջոցով, հրաշալի տարբերակներ են։ Ուրեմն 910474 այս տարբերակն է։ Հիմա իրա մասին մի փոքր ինֆորմացիա ձեզ տամ։ Անձեռոցիկ ապակու համար ստեղծված հատուկ տեխնոլոգիայով դարձնում է պատուհանների, հայելիների եւ այլ փայլուն մակերևույթների մաքրումն ավելի պարզ եւ արդյունավետ։ Եզրերը նայեք, ինչ հետաքրքիր է։ Արդյունավետորեն հեռացնում է բծերը, մատնահետքերը եւ այլ աղտոտիչները նույնիսկ առանց կենցաղային քիմիայի օգտագործման, այսինքն հենց ինքն իրենով կերտվածքներ չի առաջացնում, հատուկ նյութի շնորհիվ անձեռոցիկը կլանում է բավարար քանակությամբ ջուր եւ միևնույն ժամանակ քամելուց հետո այն արագ չորանում է։ Հատուկ հյուսվածք, ադամանդրե եզրեր, այս սրա մասին է խոսքը։ Եզրերը հեշտությամբ հեռացնում են աղտոտիչները, իսկ միկրոֆիբրը շնորհիվ իր յուրահատուկ ներծծող հատկությունների չորացնում է մակերեսը առանց հետքեր եւ խավ թողնելու։ Չափսը 35-ը 35-ի վրա։ Սա է, եւ այս մյուս տարբերակը, որ նույնպես ապակիների համար է, արտիկուլ 11.032։ Այսպիսի միջոցներ եմ նաև կենցաղային օգտագործում Faberlic ֆիրմայից, լինքը կտեղադրեմ նկարագրության բաժնում, իսկ դուք ավելին իմանալու համար չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն։ Առայժմ։